Իրեք օրում ես որոշանեմ, որ ես լինելու եմ դիմահարդար։ Ինձ Ստեփանակերտում հաճախ կանչում էին, ուզում էին լինեի մոդել, ու գնում էի, ուզում էի ոնց եմ ես այս ամեն ինչը հավանում։ Ես ֆինանսիստ եմ, ավարտեցի Արցախի պետական համալսարանը, ու արդեն մեր երեխաներն էլ սա գիտեին, որ ես չեմ ուզում լինեմ ֆինանսիստ, բայց ինչ եմ ուզում, այդ էլ չգիտեմ, կարճ կոնկրետ, այս հենց։ Հիմա 4-րդ կուրսի վերջա ու եկել այն պահը, որ ուզում են ինձ տանեն բանկ, բայց ես այդ չեմ ուզում, ցանկացած ալտերնատիվա մտածեցի, ու սենց չգիտեմ ինչու սենց պահի տակ եկավ այդ վիզաժիստ դիմարդար դառնալը, ուզում եմ, չգիտեմ, կհավանեմ, չգիտեմ, վախենում եմ մարդկանց դիմահարդարել, չեմ պատկերացում, ոնց ես իրանց պիտի ինչ-որ կարևոր տեղ ուղարկեմ, ես անեմ այդ մակիաժը։ Պապաս դեմ էր, ինքը համարում է այս մասնագիտությունը, համարել էր այս մասնագիտությունը ուսլուգա ինչ-որ, հա, այսինքն դու մի քիչ ավելի ցածր ես, քան քո դիմացի նստած մարդը, բայց ես իրան փորձեցի բացատրեմ, որ այդ անուն ձեռք բերելը այստեղ շատ կարևոր է, եթե դու կարողանաս ձեռք բերել անուն ու լինել ինչ-որ սենց պահանջված մարդ, դու արդեն չես լինելու այդ ուսլուգայի դաշտում, դու կլինես արդեն մարդ, ու մոտ ուզում են գան, հասկացա, դու քեզ կլինի անուն, խոսքով կլինես բրենդ։ Հիմա անգամ պապիս, դե ինքը հին մարդ, ինքը ինձ բաներ, նաչալնիկ ու գալովնովը ռոզս կա, սենց սովորեր, որ ինքը մարդ պիտի գնա ինչ-որ պետական տեղ աշխատի, անգամ ինքը մի օր սեղանի շուրջ նստած, ասեց Ինան ինձ համոզել է, որ ինքը ճիշտ ընտրություն է կատարել ու ինքը հիմա իր գլխի տերն է։ Անգամ պապիս, որ համոզվել է, որ ճիշտ ուղությունն է, ես համարում եմ, որ բոլորներ արդեն ընդունել են։ Քանի որ ես ինքս շատ վախենում էի, չէի ուզում ինչ-որ, ես դրա մասին էլ իմ բլոգում խոսում եմ, չէի ուզում ընտրել ինչ-որ մասշտաբային դասընթաց, գնամ, լիքը փողեր ներդրեմ, բայց վերջում էլ ոչ մի բան չստացվի, դրա համար ընտրեցի Գարավիտիսյանի կուրսը օնլայն, քանի որ ինքը տենց թանկ չէր ու ինքը այդ պահին հենց մտել է վաճառքի մեջ, ասեցի փորձեմ։ Գարավիտիսյան ունի մեծ աուդիտորիա բավականին, ինքը ինչ է տալիս, շատ բարձր ակտիվություն քո էջում, այդ առաջին ու ամենակարևոր, անգամ եթե չհաղթես, դու կունենաս բարձր ակտիվություն քո էջում, որը քեզ թողնելու է այդ նորմալ աշխատես, դրա համար պարտադիր է, ես համարում եմ դիմահարդարները պիտի մասնակցեն այս մարաթոնների։ Հաջորդը ինչ տվեց, դե հաղթելուց բնականաբար իրամուտ կարաս գնաս սովորես, կոսմետիկաների մեծ նվերներ ա քեզ տալիս, ինքը իր անձնական վրձիններն ա քեզ նվեր տալիս, ու իրա մոտ ընկնելը այդ արդեն բավականա քո կարիերայի համար, բայց չկարողացա դեռ գնամ, որովհետև բլոկադայում էինք, ես այդ մարաթոնը հաղթեցի հենց բլոկադան սկսելու վրա, այսինքն վերջին իմ կերպարը ստեղծելուց արդեն փակվել էր ամեն ինչ, տենց անգամ չէի ուզում այդ վերջի կերպարը անեի, համարում էի, որ մի քիչ այդ շրջանը չի, չեմ փոշմանում, որ արել եմ, ինչու, որովհետև հաղթելուց այնքան մարդա դրսից միացել իմ էջին, որ ես հետո մեր պրոբլեմները, մեր բլոկադայի այդ ամեն ինչը կարողանում էի հասնել դրսին։ Ամբողջ պլակադան մենք աշխատում էին, գիտես ոնց էր, դե լույս պետք ա չէ աշխատելու համար, բայց լույսեր չկային, օրը այսքան ժամ կտրում են լույսերը, ակումուլատորներ էի դնում տունը, ծանր,
ու միացնում էինք ակումուլատորներից այս սաղ լույսերը, որ աղջիկները կարան աշխատեն։ Մի օր այս ակումուլատորը 2% սխալ միացրեցի, պայթեց։ Այդ այդ խրատ եղավ ինձ, որ ավելի ուշադիր իր լինեմ տենց բաների, բայց աշխատում էինք։ Ես օգոստոսի վերջ էր, որ դուրս եկա միրատվորեցների հետ, եղբայրս պիտի ամուսնանար, գրանցվել էինք միրատվորեցների մոտ, միակ բանը, որ մեզ օգնեց, մամաս ռուսական պասպորտ ունի, անձնագիր ունի, ոնց հասկացա այն պահին իրանք ինչ-որ տենց հասկանում էին, ինչ-որ բան ասպասում ու պրոստը սենց ընկանք այդ ռուսների մեջ, այսենց, տենց ոնց որ բախտ բերելա, որ այդ վերջի այդ դուր փակելու, դուրս գալու պահը չտեսնես։ Ես միջև հիմա մտածում եմ, ոնց են մարդիկ դուրը փակել, իրենց տների լույսը անջատել ու դուրս եկել, ու չգիտեմ, ես ինչ-որտեղ սենց ավելի հանգիստ եմ երևի, որ ես այդ չեմ արել։ Ես այնքան լուրջ եմ վերաբերվում այս ամեն ինչին, որ գնացել էի Ռուսաստան, սեպտեմբեր 6, հոկտեմբեր, մինչև բլոկադամի խոսքով։ Գնալու պահից ես նստել եմ ու մշակում էի կուրս։ Հատ առ հատ այնտեղ գրված էր, ինչ պիտի խոսեմ, ինչ պիտի լինի, ինչ մասին պիտի լինի, ես ամեն ինչը, այդ ամեն ինչը մշակում էի։ Մշակեցի ու եկա Արցախ այն բանով, որ պիտի դասավանդեմ, որտեղ ուզում էին։ Բայց ուզում էին երևի արդեն մայիսից բանից, բայց ես այդքան երկար պատրաստվել եմ այդ կուրսին։ Դեկտեմբերում եկա, բլոկադան սկսեց, հունվարում արդեն սկսեցի դասավանդել։ Թարմ հայացք ունենալու համար ներքին լորձաթանթը ներկում ենք բաց գույնով, այս դեպքում ես ընտրել եմ բաց կապույտը, դե ինչ նայեք, թե ինչքան այ աչքը վիզուալ ավելի մեծ երևում։ Դե մոնտաժի հզոր ուժով երկրորդ աչքներ շուտ նկարեցի, որպեսզի դուք գնահատեք, թե ոնց են ստացվել իմ ստրելկաները այս մատիտով։ Հավանեցիք։ Հասկանում եմ, որ հենց Instagram-ը, ոչ թե դաժե ինտերնետ, այլ հենց Instagram-ն այն ձոքնելու ես առաջ գնամ, պիտի ստեղծես սիրուն պորտֆոլիո, հիմա իմ ուսանողներին էլ բացատրում եմ, որ պիտի հենց առաջի օրվանից սկսեք, որ կարողանաս մեծ աուդիտորիայի ցույց տաս, ինչ ես դու կարողանում ու ձեռք բերես իրենց այդ վստահությունը։ Այս գործում վստահությունը մի քիչ կարևոր է։ Նենց չէ ես իմնը, չէ, այստեղ կար մի աղջիկ, Արփիա անունը, միտեպ ասեմ ինքն ա ինձ գտել, զանգել ա ուղիղ, ասեց սենց սրահ ունենք, ես էլ այն ժամանակ մտածում էի հենց իմոս վերցնեմ, գնեմ, չգիտեմ, բացեմ, սենց բանը էի տրամադրված, մի հատ ասեց կգաս, նայես, գուցե ուզես, միտեպ ասեմ գալուց, ես սենց 90%-ով ասցի պրոստը գնամ նայեմ, նենց չի կհավանեմ, մեկ էլ որ մտել եմ ու սենց տեսել եմ մեծ տեղա ու ինձ մեծ տեղա պետք, որովհետև համ աշակերտներիս համար հարմար լինի, համ ես անընդհատ էստեղ անընդհատ այսենց սյոմկաներ ագնում, անընդհատ մեկին ասում եմ կարաս ուսանես չխոսաս, մեծ տեղա էլ ու պետք էտ աշխատանքի համար, համ էլ իրան շատ հավանեցի։ Միանց պրոդուկտներ են բուլչիկի հիշ։ Եթե ես ինչ-որ բան սիրում եմ, վսյո, մտնելու եմ մեջ ու երկար աշխատելու։ Ինտեպ ասեմ, ես սֆերայմ անհնար է, դու չաշխատես, քիչ աշխատես, ինչ-որ բանի հասնես։ Ստենց ինչ-որ հատուկ բան չկա, որ ասեմ, ես սենց ստեղծված եմ հաջողակ լինելու համար, չէ, աշխատում եմ, անում եմ, ուզում եմ ստացվում ա, ցանկություն շատ կարևոր ա։
ինձանում, ինչա ուզում ինձանա կլիենտը։